Gianol, José. Բայց ով ասել, հա? Ով ասել, որտեղ է գրված, որ օրենքով, որ եթե այդ բաշի բոզուկները կարող ական մտնեն իմ տուն, իմ հարազատ թոռին վերցնեն ձեռիցս տանեն ու ես ոչ մի բան չկարողանամ անել։ Սիրտդ կպայի ցավը տանեմ, հանգիստ ջան, որ նկատի ունեմ, եթե քեզ դից հարմար է, որ դու անհանգիստ քեզ լավ ես զգում։ Պաշտա, անհանգիստ եմ։ Բայց պայծ դու ինչ ապերախտ, ինչ քրտի շուն աղջիկ ես մեծացրել։ Մեզ թողած ընկավեն Բալայան դեպիլի թևն ու գնաց։ Սիրումա, վախ, սիրումա, էլ ոնց կլիներ, սիրումա, երեկ մեկ էսօր երկուս գիտի ինչ բան ասերը, բայց որ սաղ կյանքը ստեղ կերավ իմ ստեղծածը, էդ ոչ ինչ։ Այդ դրանք երեխուս խացին կպնելու են, վիրավորվի երեխես հետ կա։ Ջան, դամը գա էլ, գնա էլ։ Այդ Բալայանները զրկելու են, մեզ մեր թոռանը տեսնելու հատուկ ետ հնարավորությունից։ Ում զրկեն, մեզ, առ իրանց թե կզրկեն, որ սաղ թողան կզրկեն։ Ինչ ես անելու։ Վերացնելու եմ, ես դրանց են քոքով բուսով այսենց հավաքելու եմ, սաղին հավաքեմ մի տեղ, թե բիրիկ վառեմ գնամ։ Վախենում եմ, Ջանուրիկ ջան, մի ասոտ են բաներ էլ եմ։ Ասի ջան, կարող դու դեպիլ ես, դու ինչ ես վախենում, թող իրանք վախենան, իրանց են վառելու, չէ հեն Յուրիկը, ես քեզ թաղելու եմ, ում ես թաղելու, այ քաչալ, արի թաղի տենանքը, ում ես թաղում, որ թողեմ կթաղես։ Ջանուր, դու դես զսված իրելի, Ջանուլ, հա Ջանուլ, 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 իմ տրամադրությունն ու քու Ջանուլը։ Բաբշե սրանց հետո ինձ հետ առանց անուն հայրան ունի խոսա, հենց հետ խոսա։ Ազիզ Յուրին ինչ ասեցիր ճիշտ է։ Ինքը մարդ հասպանել է դխա։ Հե՞։ Ինքը մարդ հասպանել։ Հա, սպանել է, ման չես ծացեր ասում, բարձր ասա, բարձր, որ սաղ աշխարհն իմանա, թե ինչ մարդասպան, ինչ հանցագործա թաքնված այդ միլիցու դիմակի տակ։ Ինչ ա եղել այդ խոսքը։ Աջի ջան, ասում եմ մարդասպանել, ասում ես ինչ ա եղել, մարդասպանել, մարդ, այդ Արունն էլ միջևս է թևերը այսենց կողելա արյան մեջ համելա ու հանգիստ խղճովել ապրում ա։ Հիմա էլ ում ա սպանել, աչի ջան, ի՞նչ տարբերություն, մարդ ա սպանել, ում ա սպանել, ինչ է ա սպանել, սպանել ա, հետ դրա դարդել ենք ես տվել, դուք ու դարդով տապակվի էլի, էլ թորի սեկանդ գրկիցս վերցրեց իմ տարան, ոչ մի բան չկարողաց անել, այ դրա մասին մտածի։ Ժամանակը կանցնի, երեխու խելքը կհասնի, երեխեն ինքը իրա կամքով կանցնի մեր կողմը, 100% տենց կլինի։ Վայ, հարիվ գեղացի, երանի սաղկուպես միամի տլեին։ Ուր ես գնում, մենակ նորից չասես էլի Բալայաններ ենց տուն։ Էլ դարդուցավ չուրեմ, կարող է գիտես Բալայաններով եմ ապրում, աղջի, ես Բալայաններից բացի ենքան գործ ունեմ, ես ֆրիկ ունեմ վերջի վերջո, ֆրիկ, որ իմ հարազատ տղայից շատ բան անում ինձ համար։ Ֆռաց, ֆռաց, ֆրիկին հիշեց, երեխուս կպավ։ Դենս, Էմիլիս ոնց է։